Բարև ձեզ, երկիր մեդիա եթերում փոքրիկ երկիր հաղորդումն է։ Դե իսկ ձեզ հետ կրկին մենք ենք Գեղեցկու Հիսուսին և ես Սարգիսը։ Այսօրվա մեր հյուրն է շատերի կողմից սիրված հաղորդավարուհի, պարուհի, մոդել, վերջապես երգչուհի Անի Մնացականյանը։ Բարև Անի, ինչպես ես? Բարև ձեզ, լավ, շատ ուրախ եմ այսօր գտնվել այստեղ, մաղթում եմ ձեզ բազում և անխափան եթերներ։ Քանի տարեկանից սկսեցիր գործունեությունը և ինչպես։ Սկսել եմ երգել 6 տարեկանից, երբ իմ շատ սիրելի ուսուցչի և կարելի ասել իմ երգարվեստի առաջին մայրը Ռուզաննա Մկրտչյանը նկատեց իմ մեջ տաղանդ և ես մտա երգի ասպարեզ։ Ամենասիրելի երգը քո երգացանկից։ Չեմ կարող ինչ-որ մի երգ առանձնացնել, քանի որ բոլոր երգերը իմ սրտում իրենց տեղն ունեն և ունեն իրենց հետաքրքիր և յուրօրինակ պատմությունը։ Ինչպես որոշվեց, որ պետք է նկարահանվի քեզ համար տեսահոլովակ։ Իմ առաջին երգը Երևանն էր, հենց այդ երգի հիման վրա մենք նկարեցինք իմ առաջին տեսահոլովակը։ Երգը շատ խորի մաստ էր և շատ հետաքրքիր սյուժե մտածեցինք տեսահոլովակի համար, կարծում եմ, որ բոլորին դուր եկավ իմ տեսահոլովակը և ստացված էր։ Իմ հինուն օր Երևան, լա-լա-լա, հյուրն կալի մայր օրան, լա-լա-լա, դու զուգվել ես նորովի, էլի, բայց քաղաքիմ կյանքով լի։ Իմ սիրուն ես Երևան, լա-լա-լա, քեզ սիրում եմ ես անչափ, լա-լա-լա, քո գրկում ամեն մի հայ, էլի, երջանիկ է յուրովի։ Պատմես մանկական Եվրատեսիլին, ինչպես որոշվեց, որ պետք է մասնակցես։ Մանկուց հետևել եմ դեպի մանկական Եվրատեսիլին և իմ երազանքն է եղել մասնակցել այդ նախագծին և հենց իմ համար հատուկ գրվեց Angels երգը, որը իմ համար գրվեց իմ երգարվեստի կարելի ասել երկրորդ մայրը Հասմիկ Մելքոնյանը։ Մենք մտածեցինք, որ դա շատ Եվրատեսիլյան երգ է և հենց այդ երգով որոշեցի մասնակցել մանկական Եվրատեսիլին։ Եվրատեսիլի օրերը իմ համար շատ ուրախ էին և անմոռանալի կարելի ասել, անձնակազմը հիասքանչ չէ, շատ կարոտում եմ իրենց, շատ սիրում եմ ձեզ և շատ ամեն ինչ կտայ, որպեսի հետ տայ այդ օրերը։ Ինչ նորություններ, գուցե անակնկալներ կասես մեր եթերի շրջանակում։ Ասեմ, որ կունենամ նոր երգեր և նոր տեսահոլովակ, հուսով եմ, որ այն ձեզ դուր կգա և եկեք անակնկալի մեջ պահեմ մնացած։ Իսկ այս նվեր քարտը մեր հովանավորի կողմից ուզում եմ նվիրել քեզ։ Շնորհակալ եմ, անպայման կայցել եմ։ Իսկ մեզ մնում է հիշեցնել, որ երկիր մեջ էի եթերում փոքրիկ երկիր հաղորդումն է։ Հաջողություն։